Ustia. Chama Yara. Ustia. Chama Yara. Ustia. Kesin çıra. Dorenzi. Dışarı. Havana şeker yakın, ne kadar ansız tu, zene kadre. Tu, lavaş ki sana çok iyi şangot peyran et pasir, karı oğur mi horat, ne usta tem tu çapali. Pasik pasik de, pasik hava ki tam bana sana ta. El yarık, el şalak. Kemal senet kadar taşın tolim isteğiz girdim. Nikol şarunage. Top kesi inçe kaçarsın sen. Nikol Hossi. Nikol kerin tek sata sa. Tek sata sa Nikol kerin. Uf uf. Çok Hossi kısım. Bu şarın en cinçesi sen. Hala çıkarak. Nikol habake kezi. Hello, Kutraşe. Ne bu? Le varın gidiyor. Varın gidiyor. Pazar eke gitti tadrın. Tu mart ök et, mart! İşte Vahram babacanını kalktı. Dön aşınır. Kalktık. Ustiyan. Rama yağa. O ver. Teyze ki hartına bu ver. Dağam arttığın demeresin ki kozi. Şaruna ki Nikol. Ustiyan. Ramma yağa. Nikol. Nikol paderaz mı? Nikol. Paderaz mı? Uzak. İdi paderaz mı? Yerört kurduk uçan meşne. Zilisi. Du pasera araçin. Kezi banksın. Çes haskına. Soyun zilisi aymat. Paderaz bez kısmı. Hay Nikol, an şika karınız. Ben kısmı hiç kalasın, du çes lise. Doğru gelmez. Mesmedi. Mesmedi hiç geliniz. Sahat dur sari. Uşermi Tony. Toplu edeceğiz askına. Paderaz mes kısmı. Jalavul! Paderaz mes kısmı!
Hadi test. Վար դնել զենքերը, խորտակված է հակառակորդի դիմադրության ևս մեկ օջախ։ Բոլոր ռազմաճակատներում ակնհայտ է մեր զոհ... Մուշեղն է, Փարքեզի, Փարքեզի, Փարքեզի աստված, Մուշեղ ջան, մեղնիմ քեզի, Մուշեղ ջան, արեպրիտ է մեղնիմ։ Ժողովուրդ, ասիկ իմ տղեն չէ, ասիկ Արմենը չէ, Արմենն է, ես քեզի, տուրելը, մուշե, մարդը սողի, ինչ կերես, մուշե, թորնամ ես է տեղ, վագոններում, կարշկուկ ասա, հացկը մուր ասա, հորը դես կործերել, հա, կայնի, կայնի քեզի կսեմ, Արմեն, Արմեն! Մուշեղ դու խիչում! Կայնի կսեմ! Ես կատրի արմա! Սո շան լագոտ, կայնի կեզի կսեմ! Չեմ գրնա վասը! Կայնի! Կայնի! Արմեն! Արմեն! Խնդրեմ կը, կայնի! Քեզի կսեմ կայնի, Արմեն ջան! Ամոթ է, ամոթ! Ձող քերքդ խրցրել ես, երեխին ինչի կտանգի! Մուշե! Մոտի գարի, մի վախենա, Արմեն ջան, Գնա, հերդ է, ամեն ինչ կեղնի, հեսն է լավ, մի վախենա. Բաբա! Ահա
находящихся в Курском выступе и занять Курск. Отрази все попытки противника прорваться к Курску со стороны Орла и Белгорода. Наши войска сами перешли в наступление, и 5 августа, ровно через месяц после начала июльского наступления немцев, заняли Орел и Белгород. Тем самым разоблачена легенда немцев о том, что будто бы советские войска не в состоянии вести летом успешные наступления. Во знаменование одержанной победы 5-й, 129-й, 380-й стрелковым дивизиям, ворвавшимся первыми в город Орел и освободившим его, присвоить наименование Орловских и впредь их именовать 5-я Орловская стрелковая дивизия, 129-я Орловская стрелковая дивизия, 380-я Орловская стрелковая дивизия. 89-й гвардейской и 305-й стрелковым дивизиям, ворвавшимся первыми в город Белгород и освободившим его, присвоить наименование Белгородских и впредь их именовать 89-я гвардейская Белгородская стрелковая дивизия, 305-я Белгородская стрелковая... Эй, Жолобурт! Турсегек Тамериц! Հիմա կկատարվի աշխարհի ամենաբարդ համարը! Կարի վրա ինքը Բարդուղ Փալևանյանը, տեսեք աշխարհի ամենաբարդ համարը! Nazar ahmer. Ասում ես գեղամե չէիր գնացել։ Գեղամե չէիր գնացել։ Օբերոն, Օբերոն, մանչաս, ինչ ես։ Լավ եմ, լավ եմ, Մուշեր Թերի, գործարանում կաշխատին, աշխատանքից էլ դուրս սպես փող կհավաքեմ էվակուացված որբերի համար։ Լավ է։ Գիշես, Մուշեր Թերի, Սահակը զոհվեց, Զավեն էլ զոհվեց, մերոցի շատերը զոհվեցին, մնացածներն էստեղ են ըմբես, կիսատ պրատ։ Գիտեմ, Մանչես, գիտեմ։ Thank you.
Vartanyan kişmiş. Çeşot kişmiş dur dere. Bahtavur kırıgı. Ormeş lamak kısana. Hasat gidip ortak en gireli. Şu da tuğum bu diga. Kişmiş, kişmiş. Kişmiş. Ari, tıkıcı lamak ulus. Ari, açık luz. Bahtavur kırıgı. Ura, ura. Ari, ari, ari. Ega Nikol can. Mirnin canı da apriz. Afat kezi yerka arkankta. Nerses, nerses namak. Namak engstatsız. Karabedyan khoren. Yesem. Ne vursun? Yesem. Par khoren keri. Gebor işte. Lezuye birine. Ne var öyle üst kısmına kalın. Dur var parke madirele. Üst kısmına kalın. Ari khorenci. Kıpırne. Kıpırıç nince or kıpırne. Smirnova Ksel. Kselya. Ya. Боже мой. Боже мой. Ой. Ой. Шесть месяцев ждала. Шесть месяцев ждала. Плачь. Он плачь, жив. Сыня, я же говорю, он жив. Эльнамах чкажу. Голор тель кстанак. Грация, грация к церкурсу. İnç hor kuzeysa sel. Nikol. Me ankam içesa. Varazdat se. Yeriş se. Koryun se. Koryun se. Koryun se. Thank you.
Սև թուղթն է կելոբերում, Մարուսյայի ամուսինն է զովելոբերում, բայց տան մայրիկ էլ հեչ մեկ է չի խոսիք, խելրի օբերում։ Ամեն ինչ լավ կեղնի, Սատենիկ։ Ինչ կա, Հայաստան մայրիկ։ Գորյունից նկարն եմ բերել։ Մեծը ծրու, Մուշեղ ջան։ Պետք չէ։ Մի հավատա։ Չէ, մոր սիրտը չի խաբել։ Մեծը ծրու, Մուշեղ ջան։
Ամեն թղթի մի հավատ Հայաստան մայրիկ։ Պատերազմ է, ամեն ինչ կեղնի։ Ես Կոյրունին լավ կճանչեմ։ Ենոր գյուլա չի կբնի։ Դու էլ լավ գիտես, ախր ենտեղ եք ենտեղը կրվին, դուք ես եք սուկ կենեք, հնչի կհավատակ։ Հա, դու ճիշտ կսես, Մուշեղ ջան, բայց մեծը ծրու, մերնիմ կեսի, մերնիմ կեսի, դու մեծը ծրու։ Արի, արի Վարդուր ջան, գուկամ, գուկամ, չես տեսնե որ գուկամ։ Արի, դուրը գոցեր, Մուշեղ ջան, տղես մեր նգարն է ուզե։ Արի մեն մեզի մի հատ եմ նգարե, ուրդեղ նստիկ, հա, նստի, նստի Վարդուր ջան։ Կնստիմ, հբա ինչ պտին եմ։ Ժպտացեք։ Ժպտանքը Մուշեղ ջան, հբա չենք ժպտա, Վարդուր ջան, ժպտա։ Ռազմաճակատին ձեր ժպիտներն են պետք, ժպտացեք։ Այդ շատերը գնացին զոհվեցին, խորեն բիզեն լած կեղնի, ես իրան սկսեմ խնդացեք, ինքը իրա պարավի հետ լած կեղնի, հիմի ձեզի կանչել եմ, որ ասեմ, մնացել ենք մենք, ես կանս, թադրում բիտի խաղանք։ Ես ինչի սուս կմնակ, ձեն հանեք։ Ռուբեն է դուր։ Գործիք երդամ, ընձի պետ չէ դի թադրունը, ես հած պտի աշխատի մոր ընտանիք պահեմ։ Հրուբենք եցիլը, դու չիշտ ես, ինքը չիշտ կսե, հեսոր թադրունում է պետք, բոլորի ուշկում իտք է ռազմաճակատնը, մեկ երբեմ ապրելը, հեսոր թադրունով կուկա։ Կնայեն, որովհետև իրանց թադրոնել է պետք, հացի ջերի պես է պետք, ոտի պես է պետք, տղեք, հասկցեք, հենց հետ սոված փոլերին է պետք։ Հրուբենելի է դարի, էրգուսով էլ չիշտեք, չիշտեք, հմը մենակ ետ հացի չէ, Մուշեղը չիշտ կսե, ընչի չիշտ կսե չի դեմ, բայց մեջ ես մե պանըմ կա, որ կզգամ որ չիշտ կսե, բայց ձեզի մեպ հանըմ հարցնեմ, հանգարծ ու եկուց մեկ ելոր ընձի վրոն տարան, իմ թերս ով պտի խաղա, դու ես մասին մտացել ես, կեզի կարցնեմ, իմ թերս ով պտի խաղա։ Ծո, խելքներդ գլուխներդ հավակեք, գնացեք տղամարդու գործով զբաղվեք։ Կաբի գությունք են ես, չես մտած է ընտանիք պայելու մասին։ Ընչիկը չվաս, վրես ընչիկը չվաս։ Կնա, կնա, մտածիկ լետա վինտը վլուշկա էրա։ Լավ կենեմ, ադիկ իմ գործն է։ Դու է դոր չկա բնից Մուշեղ, ադիկ իմ անձնական գործն է։ Չկա բնից։ Դու էդ ինչ կենեք,
Ձեզ յո՞ւ էս էլ օրիմ նկարը տեղ կախեք։ Հա՞։ Մուշակերին։ Ես սպասեմ ձեր քիչրու։ Ես նկարս ինչի՞ եք զարգե պատին։ Քեզի կհարցրեմ, մուշը։ Նկարս ինչի՞ եք զարգե պատին։ Սպասել Ռուբեն։ Շատ լավ մեկ։ Ուրնից։ Այն Նազար ախպեր։ Հա, հիշեցի։ Հեյ Նազար ախպեր։ Չէ, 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 այսպես չէ, այսպես։ Հեյ Նազար ախպեր։ Հեյ Նազար ախպեր։ Լավ է։ Մենք այսքան խոսեցինք դու սուս կեցար։ Ով գիտեմ մտքում էդ ինչ բաղեր քնածիր ու հետ եկար։ Հիմի տեսնինք այդ բաղերից ինչ ես բերել մեզ համար։ Ցոն չի գճված։ Կինգ տարի ես մարդուն կսովորցրեն կոր չճվա, ինքը գճվա, գճվա ու գճվա։ Յա։ Ռեալիստական չես կրնա խոսիս։ Այսպես է սա։ Հեյ։ Նազար ախպեր։ Մենք այսքան խոսեցինք, դու սուս կեցար։ Խոսքեր ինչ խեր։ Ո՞վ գիտեմ այդ կումդ ինչ բաղեր կնացիր ու։ Լավ, հասկցանք։ Ո՞վ գիտեմ այդ կումդ ինչ բաղեր կնացիր ու եկար։ Հիմի բաց տեսնինք ինչ ես գրել մեզի։ Նազար ախպեր։ Հա՞։ Հասկցար։ Ինչ մեղք ես գործել։ Երգին կհոդից, իրքիտ նխծում, լուսին ամոթից երեսը գոցում, և լգթի քամի, որ հանդիմովին համբույր է դալիս, բախշում է հերու, քարայրների մեջ, որ չտեսնե այդ։ Ինչ մեղք ես գործել։ Վարան Փափազյանը, այսպես կսեր։ Մուշա ջան, այսօր ես պոստի եմ, ես էլ էր տա։ Ել չեն գա մուշեղ քերը։ Չեմ, ան չես կուկան։ Ես հետոնց լավ կճանչեմ։ Իրանք չեն կրնա չկան։ Հիտլեր, ասո քո դու չես ադրիդ։
Ինչ ի՞նչ զարգել։ Ո՞վ պիտի սա։ Ինչ կենե գտի կոմբերով։ Ու ես կանարից խելարել եք, այնեք քեզ սա։ Հլա գայնեք։ Օբերոնը շանտի մագա հանել է սից։ Ես ի՞նչ եմ ուշակերը։ Ո՞վ ինչ կենեք։ Ձերածը ցետուրն եկավ։ Հա։ Քիչ էր մնացել մարդու տղին սպանեիք։ Բլի ծրվեք։ Ծրվեք ծատները։ Էլ չտես իմստեղ։ Говорит Москва. Говорит Москва. Ձեր սաթենիկ, կասկնաս, ինչ է ասեմ սաթենիկ, սպես երկար պոչ ունիր, սպես երկար վիզ ունիր, որ կպախնիր, էդ ինչը կպախնիր, սպես մեծ, մպես տախուր, մպես սիուն աչկեր ուներ, որ կպախնիր, որ կերի տագիցում, մպես պայլեր կուդար որա, դու սաթենիկ, դու տեսել ես լուսնակը ինչը կպախնի ամբերի միջով, մպես կպախնի, ինչը կպախնի, էդ ինձինը Չոր լուսնագեղն իր, բայց չի դես ինչը աչկերը տխուր է, ինչ է ին տխուր սաթենի։ Որ պոքր է, սետրակը կուդար ինձի որ կշե է։ Սաթենիք, ադիցին վայթըմ կզգար, որ ես պոքր եմ, ու ինձի վրայց չեր կցի։ Մե Ասին ալն է մնացել, սետրակի կնիքներ պահել, տվեց ընձի։
դու էլ իրանք ունիս ապրելու։ Դու կրնաս ինձ, ես ես մարդիկ ինչի չեն խնդա։ Ինչ գնեմ չեն խնդա։ Չիտես։ Ես էլ չիտեմ։ Մուշեղ կերին կսեր, մարդանց հույս է պետք։ Հույս։ Եկվան քեզի հետ մարդկանց հույս պիտի բաշնենք։ Բախտը կապված է քուղարիպի հետ, որ գրակների մեջ է։ Պատերազմը կպրծնի, ինքը հաղթանակած տուն գուքա։ Լավ է, մեր ես։ Լավ է, գրե։ Ինքը հաղթանակած… Մի հատ մել գրե։ Շուտով ջերմակ աղավնին ձեր տունը երջանկություն կբերե։ Լավ է, մեր ես, լավ է։ Ջերմակ աղավնին ձեր տունը երջանկություն կբերե։ Լսեցիք, ռազմաճակատը նոր նամակ, ուշը ստանաք, չվախենաք, ձեր ղարիբը ողջ առողջ, կրվիգը հայրենիքի համար, լավ է։ Լավ է, մանչս։ Լավ է։ Ստանաք, կրվիգը հայրենիքի համար։ Ասա մերս։ Կարմիր ձին մուրազ է, երազիտ կտեսնիս ու ձեր տան մեջ ուրախություն կեղնի։ Կարմիր ձին մուրազ է, երազիտ կտեսնիս ու ձեր տան մեջ ուրախություն կեղնի։ Բախտ բացեն! Ժողովուրդ, դուրս եկեք տների! Ցանկություն ունի կկատարվի, ժողովուրդ դուրս եկեք, եկել է ամենաճիշտ գուշակը, ժողովուրդ, խորեմ բիզա, բախտդ բանամ, լավ էլի շատ կխնդրեմ, խորեմ բիզա, միադըմ ձերքը դու բախտդ բանամ էլի, շատ կխնդրեմ, խորեմ բիզա, Ablitz, vay o bir vay. Jogaburt! Dur sekek, Jogaburt! Hey Kuşmari, kuzes bahtet batsem. İdur hamarem mekil, o bir vay. Zerke tanzi dur. Շուտով սպիտակ աղավնին ձեր տունը երջանկություն կբերե, հեղուշ մարիկ։ Ապրիս օբերոն, ապրիս։ Տեսար, սպիտակ աղավնին երջանկություն կբերե, ես տեղ եկեք ժողովուրդ, սկաժի։ Պգադեր մի է, բերոն։ Աբիզած իլնը, Տանյա ջան, ես կենթանի եմ, չմտածեք, ոն ժիվ զդարով Տանյա ջան, նիտում է, կջաղջախենք թշնամուն, սկորը Տանյա ջան, որ ռազաբյոտ վրագա, դիվրնյոտ ստամոյ, չվախենաս, ղարիբը ողջ ճարոջ հայրենիքի կռիվը կենե։ Արանայիտ մայրիկ, սիգումտամ, սիգումտամ, ես սել աշխեն մայրիկին, լավ բախտ է, ար, քեզի, հալալեղնի։ Հլին բախտը բատ։ Վեց ու կիշմիշ մայրիկ, ձերկը ծիրուշ մայրիկ, չարը կմարի ու բարին կհաղթի, շուտով ձեր տունը հարսնիկ կեղնի ու մեհադըմ լավ կպարեք։ Ժողովուրդ,
ես բախտ կբացեմ, ում բախտը բացեմ! Նիկոլ քերի բախտը բացեմ. Դի թուղթը սուտ է. Ինչ որ մարդ ու ճախտին գրած է դի գեջիշտ. Մենակ թե դի գիրը կարտցող չկա. Բայց իրանք նորնցի կհավատային ես մարդիկ. Սոնք, այդ թղթերին հավատացող մարդկանց են բերե, Օբերոն. Հայաստան մայրիկի երրորդ տղի Վարազդադի սև թուղթն է, դու կհասկնաս ինձի, Օբերոն. Դուր իրան. Չէ, ես չեմ կռնա. Օբերոն. Բա ես կռնամ դա, աղտոտ մարդ կերևամ, բարտուրկս եմ քեզի. Չէ, չեմ կռնա Նիկոլ քերի. Օբերոն, բա ես կռնամ դա. Դու արմերն իմ քեզի. Օբերոն, բերնիմ քեզի. Վարազդաց, Վարազդաց, հերն են որ շատ կսիրեր, շատ կսիրեր. Չեղավ, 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 այդպես, այլ նորից փորձենք, Նիկոլ, դրոշակը ձերքը այդպես կորոս, կորոս արի. Ես ասկցավոր, պարգիմ դեղ, ես պետի գամ ու դրոշակ ձերքը ես տապը դեղ պարգիմ. Բարի փորձ է. Աշի. Պարակ ծենով. Իրեց աշխարը ձեզի չեն դա, իրա քանի գլուխ ունի, որ մեր պավերի։ Բարակ ծենով խոսի, բարակ ծենով, բարակ ծենով խոսի, բարակ ու ռեալիստական, բարակ ու ռեալիստական, իդի չխ թե իրաց աշխարը ձեզի չեն դա, ես լազար նեղնիմ, ու իմ պավերին պահաս ժողորդին այդպես նայեն, այդպես նայեն, Նիկոլ Սարմացի, այդպես նայեն իմ ժողովրդին, էդի ինչ իմացա, լավ է, էդի ինչ իմացա, Տոնչիկը չվա, Մի խանգար է, սասա, ովքեր է դրանք, յոտս կաները տերիմ։ Դու կրնաս ինձի պացադրես, ես քաշնասարը ով է, մենք ինչի քաշնասար կխաղանք, քաշնասարն ում է պետք։ Ինչի ինձի վրոն չտարան է, ես ումից եմ պակաս, ասա ումից եմ պակաս, ախր կնարեմ բես եղներ, որ ֆաշիստներ Հալա սպասեմ, ես որ բնձի չես հասկացե։
Kaskınak dağı kaşnazar esadzat inçak martı. Mi adam ançar, sedakos, vahkot, parzenkot yuğası martı nur pakti belmam takavur etarre. Ուկը զարմանա, ուկը զարմանա, որ ուրիշները իրանց աշխարը իրան չեն տա։ Քաչ նազարը Հիտլերի նման աշխարը տիրել կուզե։ Շատ բան կուզե։ Ասպասե։ Քաչ նազարը Հիտլերն որ չէ հբով է։ Կուզե մոր բարակ ձենով խոսիս։ Ինչ կան որ կրնաս բարակ ձենով խոսիս։ Ես կուզեմ որ Հիտլերն եղնիս։ Հասկացար։ Հայ, ես քեզի։ Դու ինձ հասկացար։ Հասկացա։ Փորձե։ Չխանգարես։ Փորձե։ Ինչ ճղթե։ Ո՞ս թե ինձ աշխարը ձեզի չեն տալիս։ Ես նազարն եմ ու իմ ակնաշները այդպես բան լսեմ։ Իմ պապերը թակավոր են եղել։ Իմ ժողովրդին այդպես կաշեն։ Էդ ինչ լսեցի։ Էդ ովքեր են Ya taşkanları terim. Lave. Raman. O bir rolü de şey. Patraste. Raman. Tu amo te yuke ta de. Yes. Ta la chaka. Ay, o bir rol. Այսօր, երբ սովետական բազմազգ ժողովուրդը գրվում է հիտերյան ֆաշիզմի դեմ, մեր սրբազան պարտքն է հասկանալ, որ ոչ մի վարկյան պետք չէ կորցնել, աշխատել, աշխատել ու միայն աշխատել. Ես գիտեմ, դժվար է, սովածությունից ուշաթափվում են դասգահների մոտ, բայց մեր արտադրանքը զինվորին է պետք. Մեր արտադրանքը զինվորի համար է, զինվորին հագուստ է պետք, զինվոր, որ ձմռան սառնամանիքում, անձրևի, ցեղի ու տախչի մեջ, կիզիչ արևի տակ կռվում է ֆաշիզմի դեմ, զինվորը այն մարդն է, որ նշանակում է հայր, եղբայր, քույր, մայր, որդի, զինվորը այն մարդն է, որ նշանակում է հերոս։ Մեր բազմազգ հայրենիքը ինչպիսի հերոսներ է տվել և նրանց կողքին հայ ժողովրդի որդիները։ Ներսոն Ստեփանյան, Բաղրամյան, Հունան Ավետիսյան, Ղուկաս Մադոյան, Սամսոն Մկրտումյան և շատ-շատ ուրիշներ։ Եվ այսօր, այս ուրախալի օրերին, Երբ ազատագրվեց Լենինգրադը բլոկադայից, իր արժանի գնահատումը ստացավ մեր համակարգացի Եղիշ Սարգսյանը։ Նա արժանացավ սովետական միության հերոսի կոչման։ Այժմ ընկերներ, խոսքը տրվում է հերոսի մորը Հայաստան մայրիկին։ Ինչ ասեմ, ես... Ես... Արշալու ես էր նոր էր բացվել, ախ ձին կրտնած ներս մտա, այս սիրում ձին դու ինձ ասա, որտեղ թողիր իմ բալին, որ սարի տակ
vor zori meç an mer togir im balin sirun kurtskin ver kestatav am puzam ber djun gukar Areva çernel çıbatsav Yerkin kular kar kular Arşalu iser nor erbatsver Ah din kırdınat nersmada Oberon'a çıka. Front'e kınatsı. Siruşi tağı hede kınatsı. Pedros'i tağı varajı hed. Mer mançere front geçten. Toğıştan. Lav genin. Deraz sançunink. Joğurta hoknele sir çuni. Şnora galen kor nazıge egaf. Դժվար է, ես կան ժամանակ կփորձենք, ոչ մի բանի չենք կրնահասնի. Դու խիղճ ունիս, փորձից են չի կուշանաս. Մի չվա, մուշեղ, հետդ գործ ունիմ, թե ձերա վարիչի, վարիչի. Ինչ գործ? Կարևոր գործ է, թե ձերա ֆոտոյի դուռը բաց, պտի նկարես. Ռուբեն ինչ եղե? Իվանին պտի խրկեմ, ուզել է. Նամակ եմ ստացե, ռազմաճակատից է, նկարս կուզե։ Ձոսիկ իսկականից խելրել է։ Մենք ստեղ բեմի վրա զորու գիշեր կչարչերի մինքոր փորձենենք, դու եկել ես գիշերակեսին նկարվել կուզես։ Ձո Իվանի համար է, ինքը գիտես ով է, ըդիկեն մարդն է, որ ինձի փրկել է, ըդիկեն մարդն է, որ մորս կնկաս երեխեքիս վիզը ծուրջ թողեց, դու կհասկնաք ով է Իվանը, ըդիկեն մարդն է, որ իրար հետ ցեխի միջով սողալով են գնացել, ըդիկեն մարդն է, որ իրար հեքիաթ կպատմեինք, դու գիտես, որ Իվանը գյուղ չունի, ֆաշիստները վառել են, դու գիտես, որ ինքը մեր ու երեխեք չունի, ֆաշիստները սպանել են, դու գիտեք, որ ինքը վիրավոր վախտս, ընձի սառնամանի կին
Քոսի միջից ծառի ճուղով է հանել։ Իվանը դեք դուք չիդեք թե ով է Իվանը։ Իվանը դեք Իվանն է։ Որտեղ է գինի։ Էջմիածնի ախպեջան։ Էջմիածնի գինին քիչիմ լծրու, համը տեստիմ լավոր եղավ կարնիմ։ Էջմիածնի գինին մաքուր կեղմի։ Մաքուր է, չէ։ Մաքուր է ախպեջան։ Անարատ գինի է, տնական։ Լավն է, չէ։ Լավն է։ Ձեր հարևան կարոյին գիտես։ Կարոյին, չէ։ Էի զուր չիտես։ Էջմիածնի գինի մաքուր է։ Լավն է, վատը չէ։ Քիչիմ հետո կուկամ կարնիմ։ Ես միասնի քինի։ Եսի գորդե ասքինին։ Աշտարագի։ Ներին ես միասնի քինին է լավներ։ Ոնց որ։ Քիչիմ լսու համը տեսիմ լավոր եղավ կարնիմ։ Աշտարագ Սիվանոյին գիտես։ Վանո։ Վանո։ Վանոնով է։ Իսկ Վանոյին չիտես։ Չէ։ Կարո։ Վանոր, կավուրջի քովը կավրի, այլի կպատմեմ կեզի, դու էրում չերտաս, կու գինին լավն է, Էջմիածնի գինին լավն է, կուկամ կարնիմ. Դուրը չեկավ? Կե լավն էր, էդի Վանո, Վանո, դու Վանո ինքը չանչնաս? Չէ. Սիկ որտեղ ած գինին է? Ոսկևազի գինին է. Ոսկևազի, ոսկևազի լեցում համը տեսնիմ կարնիմ. Փողը դուր լսնեմ։ Մի քեզի փող տամ։ Հա։ Դու կորյունին գիճան չնաս։ Չէ։ Կորյունը չկա։ Մերել է։ Վրոնտ է գնաց։ Իսկ դու այստեղ գինի գծախես։ Ու դու չես ամչնակ գինի գծախես։ Քիչը բլծրու, կուզեմ։ Այ մար, դու ընձի հեքիաթ մի պատմե, փողը դուր գինին լսնեմ տար։ Փող տամ քեզի։ Հա։ Օնես, իդիկ մենակ դերի փորով կենե։ Օնես, մի հատ եմ դեր ջաները քաշ։ Ես չեմ խմողը։ Հա։ Գնես։ Երես բաց։ Փողը չենի բներս տեսես։ Այ բաց քսա։ Ես քեզ ես երով չեմ մոթե։ Այ ես երով մի խփտեմ։ Ինչ չհարես, չհարես։ Ձեր չնաս։ Ձերից գնես։ Հələ կա։ Ոչ։ Դամի կանդը։ Դիք գիտես ովը։ Դիք դիկոլն։ Ես քեզ մի խփտեմ, ոչ ասեք դիկոլն։ Չես լսի։ Կհասկնես։ Քեզի փանջերավ։ Քելե։ Մուշե, դոնզի գաս կնաս։ Ռազմիկիս պես տղեն գորա։ Ինչն եմ եսմի։ Ինչն եմ։ Իդլեր մորը դարգանդ չորնա։ Ուրա ռազմիկես։ Ուրա ռազմիկես։ Մի խմե Նիկոլ։ Քեզի չի սազի։ Մի խմե Նիկոլ։ Քեզի կասեմ մի խմե Նիկոլ։ Անձի ձեր չունես։ Աստու գսեմ։ Մի թերը տոչ ծաված։ Թաղոլ։ Մի խմե։ Դու գրնաս, սև դուղտ բաշնես։ Հայաստանի իրեք տղից սև դուղտ եմ բերե։ Իսիկ էլ էղիշին չորոր թուղտն է, էրգու ամիս է կվրվրամ, կուզեմ տամ, չեմ գրնա տամ, դու գրնաս տաս, չվես գրնա, ես գիշեր խնդալով հեկար, մոզերըդ շող տալով հեկար, համիտ Մատաղ Վահանտերյան 66
Մատա ունի սենելու։ Հա, դեր հայր։ Դեր թան։ Մատաղում համար ես խոստացեց։ Եղիշիս համար մատաղ կենեմ, դեր հայր։ Վերջին տղես է մնացել։ Աստուն մատաղ եմ խոստացել, որ ողջ ու առողջ տուն վերադառնամ։ Ող մատաղ ընդունելի լինի, Աստու ձեռքը տվի գլխից անպատաս։ Հերթանք ստեղից։ Ալ, Նիկոլ ջան, մատաղի մի սեկեր։ Նիկոլ, արի, կել է։ Ինչ սև թող, Նիկոլ։ Քեզ ուզե ուտե, ես կուտե։ Ինչ կենես, Նիկոլ։ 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 Ինչ կենես։ Մի խանգարը։ Նիկոլ։ Թող ընձի։ Ընձի նայ, քեզի հետ եմ։ Ես իրան գաշեմ։ Նիկոլ։
Ես աշխարհի աչքերին քաշեմ, Նիկոլ! Ես իրա գլխի կարմիր բանտին քաշեմ, Նիկոլ! Ընձիցը չուտեք! Նիկոլ! Ivan'ın kaçanças. Nein, nein, nicht verstehen. Nicht verstehen. Inka mir Berlin'e hasse. Du kaskenas. Inka ndere hasse. Ich verstehe nichts. Nicht verstehen. Arkir. Nicht verstehen. Nicht verstehen. Տղեկ կրնանք սկսե։ Ռուբեն, ժողովուրդը լցվել է։ Մեսրոպ տեղդ։ Նազիկ դու էլ։ Պատրաստ Ռուբեն։ Ձեր հոգում մերնեմ լավ գխաղակ։ Պատրաստ։ Նազիկ ավլե։ Արմեն, վանակույրը բաց։ Ուստիան։ Հրամայի աղա։ Ուստիան, ասում եմ օրը թեքվելա։ Քորես մտիկ արա։ Հա, ես էլ եմ ասում։ Ասում եմ գնամ Էնիկա։ Գեղամեջ։ Բայլուր վերընկար։ Հա, ես էլ եմ ասում, էլի։ Բա գնում էիր գեղամեջ թալան բերես։ Ինչ թալան։ Կորեմ գլուխը։ Ասում եմ գնամ գեղամեջ։ Քրողլուի գիտները եկել են, ասում են, գնամ դրանց թալանը խլեմ, բերեմ։ Ինչ, էլի գնում ես գեղամիջում շնթրես։ Իգիտեմ, պտի գեղամիջում երևամ։ Դու մգամ ծակը հազար թումանի ես առնում, ասում ես իգիտեմ։ Կարգին խոսի, չեմ ասկանում, ինձ ինչի տեղ ես դրել, հա։ Ժողովուրդ, ժողովուրդ, Նիկոլիչկին ես, ժողովուրդ, Մուշա, Նազիկ, Մուշա, ժողովուրդ,